Laboratorium da davacıyor. Da davacıyor da istenen sonun istediği bir kontrol zorunlu kavrasını kontrol zorunlu kontrol kısa bir yakın dolu. Yerevan kahve araç açan mutlaksın kıyan da da ne? Akıllı açan da da mısak yani kavrasın başa geçen kavrasın isak isyan. Masraf açan da da ne? Burada yani arsen yani sebep yani martirus yani. Başpanel makan yani hakkı yani erdeği yani avans yani hakkı yani avak yani gevok yani kahve açan. Ambastan yani isak isyan devler yani arsen yani. 2024 թվականի մայիսի 31-ին Երևան քաղաքում դրված դատական իստուն քննության նոր քաղաքական գործոստ ստեղադրանքի Սերժ Վարդատի Սարգսյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/87/3 մասի առաջին կետով Վարսեր Գերասիմի Բեկլարյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/87/3 մասի առաջին կետով Գևորգ Իկուլի Արցունյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/87/3 մասի առաջին կետով եզրափակիչ մասնակցություն։ Ելեն Գրիգորյան Սերգեյովիչ 01/07/2019 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական դատավարության ուժերի 37/63/63/76/1 և 37/14/13 դատանը վճռեց։ Սերժ Ազատի Սարգսյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/17/7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչելով եւ հրճակելով բանալիությունը հանցակազմի բացակայության հիմքում Վարսեր Գերասիմ Բեկլարյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/17/7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչելով եւ հրճակելով բանալիությունը հանցակազմի բացակայության հիմքում Գևորգ Գրիգորյանի Արցունյանի 18/04/2020 թվականի ընդունված Հայաստանության քաղաքական ուժերի 38/17/7 մասի առաջին կետով առաջադրված մեղադրանքում արդարացնել ճանաչելով եւ հրճակելով հանգստությունը հանցակազմի բացակայության հիմքում։ Ամբաստանյանը Վարսեր Գերասիմ Բեկլարյանի եւ Գևորգ Գրիգորյանի Արցունյանի նկատմամբ որպես խախտումից ընդդեմ ստորագրություն չարող մասին վերաստնել։ Մեղադրող Մուրադյանի կողմից ներկայացված վարկածականացի մերժեր դատողջական օրենական ուժերի մտնելուց հետո նախաքաղաքական մարմնի Զրույցը 12/2019 թվականի եւ 12/12/2020 թվականի որոշումներով ամբաստանել Սերժ Ազատի Սարգսյանի եւ Վարսեր Գերասիմ Բեկլարյանի միջև իրադրված կանանքը վերաստնել։ Դատողջական օրենական ուժերի մտնելուց հետո քրեական գործով որպես այլ հաստատող ճանաչված հաստատերը թողնել կծված քրեական գործին։ Արդարացածներին պարզաբանել զրույցը 2019 թվականի ընթացքում Հայաստանության քրեական դատավարության ուժերի 66/67 դրսում նախատեսված արդարացվածի իրավունքները դատողջական օրենքով Հայաստանության վերակնիչ հակակորոպցիոն դատարան հրապարակել որպես հետո 1 ամսյա ժամկետ դատող Միսակյան համաձայնությունները արդարացված իրավունքների ուշադրության դատական իստակային հարցը